Կան տարբեր անհատներ, որոնք որ աշխատում են կամ չեն աշխատում կազմակերպությունների հետ, անձամբ ես գիտեմ որոշակի բնապահպանական կազմակերպություններ ու անձինք, որոնք որ օրինակ և նախարարության նախկինում գործող ծրագրերում են ներգրաված եղել և աշխատել են, այսինքն նախարարության ծրագրերի փորձագետներ են եղել և որոշակի հանքարդյունաբերական կազմակերպություններից ֆինանսավորող կազմակերպություններում են փորձագետները աշխատել։ Հիմա այդ աշխատել որևէ կազմակերպության համար, որը որ ֆինանսավորման հանքարդյունաբերական կազմակերպությունից, դա իրավաչափ է, իրավաչափ չէ, դա իրավունք ունեն թե չունեն, այդտեղ ես որևէ մեկնաբանություն անել չեմ կարող, բայց կարող եմ ասել, որ այո, ես գիտեմ մարդկանց, որոնք որ աշխատել են ու աշխատել են ինչ-որ կազմակերպություններում, որոնք որ ֆինանսավորում ստացել են այլ տնտեսվարողներից։